Հայաստանի 1000 խոշոր հարկուճարողների ցանկում 2023 թվականի առաջին կիսամյակի տվյալներով 20-րդ հորիզոնականը զբաղեցնում է Մանրածախ առևտրի ոլորտում գործունեություն իրականացնող Alex & Holdings համանապակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 6 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 5,689,561,000 դրամ հարկեր և տուրքեր։ Մասնավորապես 2,733,119,000 դրամ հարկերի գծով են վճարել 2,956,442,000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 371,905,000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 230,670,000 դրամ եկամտային հարկի գծով, 4,031,451,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 1,055,535,000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտքալել պետական բյուջեը։